Երկին այսօրի հարցազրույցների ժամին կանդրադառնանք նաև տարածաշրջանում Թուրքիայի ակտիվությանը, Էրդողանի հետ պատերազմյան ագրեսիվ ռետորաբանությանը եւ այս ամենի պարագայում էլ Հայաստանի ներկայիս իշխանությունների գաղափարներին իբր Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների բարելավման մասին։ Երկին այսօրի հեռուստատաղավարում այս օրոպեներին կզրուցեմ Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան Ռուբեն Մելքոնյանի հետ։ Բարի երեկո, պարոն Մելքոնյան։ Նախ եկեք անդրադառնանք Թուրքիայի վարքագծին, ակնհայտ է, որ այն առավել է քան ագրեսիվ է մեր նկատմամբ, ակնհայտ է, որ Էրդողանը զուգահեռաբար դիմում է նաև թուրքական այդ խորամանկություններին իշ ռետորաբանության մեջ։ Ինչ պատկեր եք դուք դիտարկում որպես այդ ճշնամի պետության քաղաքականության գիտակ։ Դուք շատ ճիշտ նշեցիք, որ դա ճշնամի պետություն է մեզ համար, Թուրքիան, եւ հետեւաբար նրա քայլերը բացահայտ եւ քողարկված մեսիջները պետք է ընկալել հենց այդ ճշնամական քաղաքականության շրջանակներում։ Բաց տեքստերը հայտնի են, Էրդողանի հայտարարությունները, սպառնալիքները եւ դիվանագիտական էթիկան անցնող որոշ որակումներ, որոնք ուղղված են նաեւ այս իշխանություններին, բայց կարծես այս իշխանությունները չեն պատրաստվում ոչ Թուրքիային, ոչ Ադրբեջանին արձագանքել, դրա փոխարեն շատ ագրեսիվ շարունակում են արձագանքել իրենց ներքին ճշնամիներին, տարբեր գեներալների, հայրենակիցներին իրենց, բայց այլ խնդիր է։ Թուրքիայի բացահայտ այսպես սպառնալիքների կողքին մենք տեսնում ենք թաքնված, ընդ որում երբեմն դրական ինչ-որ քողով պատված լրջագույն խնդիրներ, լրջագույն սպառնալիքներ, եւ դրանցից մեկը, որը հետս հետ է ավելի այսպես ուրվագծվում է, դա հետեւյալն է։ Մենք գիտենք, որ Թուրքիան Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերությունները հաստատելու համար, սահմանները բացելու համար ուներ 3 նախապայմաններ. Արցախի հարցը, Կարսի պայմանագրի ճանաչումը եւ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման դադարեցում։ Տեսեք, Արցախի հարցը ստեղության նրանք ագրեսիայով մեծ մասամբ կոնե այս պահին լուծել են, եւ հիմա Էրդողանի Բաքվում արված եւ դրանից առաջ, դրանից հետո արած հայտարարությունները Էրդողանի արտգործնախարար եւ այլ որ ձևակերպում է հետեւյալ կերպ. եթե հայերը խելքները գլուխները հավաքեն հենց բառացիորեն եւ հրաժարվեն անցյալի սխալ պատկերացումներից, ինչպես նաեւ Սփյուռքի գերին լինելու միտումից, ապա Հայաստանի հետ կարող են բացվել սահմաններ։ Այս վերջի ձևակերպման ուշադրություն եթե դարձնենք անցյալի սխալ պատկերացումներն ու Սփյուռքի գերին լինելը, թուրքական ռետորաբանությունը եթե թարգմանենք այլ լեզվի, հանրամաչել, դա կստացվի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարու, որովհետև ըստ թուրքական պատկերացումների դա մեր սխալ անցյալի սխալ իներցիան է եւ իբրև թե հայկական Սփյուռքի այսպես ճնշումն է, եւ այդ պարագայում մենք գերի ենք իբրև թե հայկական Սփյուռքի։ Եվ եթե այստեղից Թուրքիայի այս ակնարկին, որը շատ քողարկված էլ չի, գրեթե բացահայտ ակնարկ է եւ հենված է իրենց երկրորդ նախապայմանին վրա, եթե այստեղից Հայաստանից ոչ թե հակառակն է հնչում, այլ հնչում է, որ այո, պատրաստ են Թուրքիայի հետ կամ անգամ Ադրբեջանի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու, այստեղից մենք կարող ենք բխեցնել մի պարզ իրողություն. կարող է մեկ օր, մեկ առավոտ Հայաստանի եւ ընդհանրապես հայ հասարակությունը բախվի եւս մի ճակերտավոր անակնկալի հետ, որ Հայաստանը հրաժարվել է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից, ճանաչման քաղաքականությունից, դրա փոխարեն բարելավելով եւ բացելով սահմանները Թուրքիայի հետ։ Եվ այստեղ նաեւ եւս մի կոմպոնենտ, Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատումը նրանք փորձում էին անընդհատ շեշտել, որ Հայաստանը ճանաչի Կարսի պայմանագիրը, բայց 30 տարվա ընթացքում Հայաստանի որևէ իշխանություն չի ասել, որ հողային պահանջներ ունի Թուրքիայից, բայց երբևէ Կարսի պայմանագրի ճանաչման մասին որևէ հայտարարություն չի արվել, անգամ հայ-թուրքական ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ արձանագրությունների մեջ Կարսի պայմանագրի եզրույթը չի եղել, եւ հիմա այս պարագայում այս թույլ իշխանությունների թուլացած դիմադրողականության պետության եւ այս ապիկար իշխանության կառավարման պարագայում չի բացառվում, որ հայ-թուրքական հարաբերությունները հաստատելու ժամանակ Թուրքիան այս նախապայմանն էլ կարողանա հաջողության փսակել, այսինքն Կարսի պայմանագրի ճանաչման հարցը, եւ կստացվի արդյունքում Արցախի հարցը կլուծված է, հայոց ցեղասպանության խնդրի միջազգային ճանաչումից կհրաժարվում, Կարսի պայմանագիրն էլ ճանաչվում է, որովհետեւ դեմագոգիան եւ
այսպես այն մեթոդները, որոնք մանիպուլյացիան, որը օգտագործում է իշխանությունը, կարող է հանգիստ ասել, այսօրվա սահմանը այդ թուրքական, դա դեֆակտո Կարսի պայմանագրով գծված սահմանն է, մենք դա յուրը հաստատել ենք Կարսի պայմանագիրը։ Եվ կստացվի, որ նոյեմբերի 9-ը ոչ միայն Արցախի մեծ հատվածի կորուստն էր, ոչ միայն մեր ինքնիշխանության կորուստն է, այլև Թուրքիայի հետ այս արկա 3 նախապայմանների կատարումն էր, եւ դրանից հետո մենք ճանապարհ ենք բացելու թուրքական մեծ սպառնալիքների։ Տեսեք, ես երևի կանխեմ ձեր հաջորդ հարցը, ցանկացած հարևան պետություն նորմալ է, որ ունենա դիվանագիտական հարաբերություններ բաց սահմաններ, մենք այդ մասին միշտ էլ հայտարարել է Հայաստանը, բայց այստեղ կա երկու սպառնալիք այս պարագայում։ Հայաստանի համար Թուրքիայի հետ սահմանը բացելը ինքնին սպառնալիք է, որովհետև ինչպես ասացինք, թշնամի երկիր է, եւ ճիշտ է, միգուցե բիզնեսը ազգություն չի ճանաչում եւ այլն, կարող են առևտրական հարաբերությունները լավ լինել, բայց միևնույն ժամանակ դա թշնամական սպառնալիք երկիր է, որի սահմանները բացելու պարագայում սպառնալիքների թիվը կարող է էականորեն աճել։ Եվ կարևոր հանգամանքը, որ Հայաստան պետությունը, մեր պետականությունը իր ինստիտուտներով այժմ գտնվում է դիմադրողականության զրոյական մակարդակի վրա, սկսած մաքսային, հարկային, անվտանգային բոլոր մեխանիզմերով, եւ բացելով սահմանը մենք մեր թուլացած պետականությունը հրամցնում ենք նոր սպառնալիք, նոր, այսպես ասած, խնդիր, որը այս պարագայում մեր պետական բուրգը, մեր պետական կառույցը չի կարող իրականացնել, եւ երկրորդը դա սահմանը բացելը Թուրքիայի կողմից միևնույն ժամանակ ոչ թե դրական քայլ է լինելու Հայաստանի հանդեպ, այլ Հայաստանի հանդեպ ագրեսիվ քաղաքականության մի նոր ոչ, որը իրականացնի այդ ձևով։ Այս պարագայում, պարոն Մելքոյան, ինչու են Հայաստանի իշխանությունները խոսում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ այդ հարաբերությունների բարելավման մասին, արդյոք ի վերջո չեն հասկանում, թե ինչ սպառնալիքներ կան եւ կարող են լինել։ Գիտեք, այստեղ շատ բարդ է այս իշխանությունների քայլերը քննել պատմական, քաղաքագիտական, անգամ տրամաբանական շրջանակներում, որովհետև Ադրբեջանի պարագայում մենք տեսնում ենք, որ այդ երկիրը ուղիղ բաց տեքստով ասում է, որ ես չեմ ուզում քո հետ որևէ հարաբերություն հաստատեմ, իսկ այստեղ իշխանական տարբեր օղակներում խոսվում է հաղթող պետության հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու պատրաստականության մասին։ Թուրքիայի պարագայում, ինչպես ասացի, այսպիսի քողարկված, ոչ շատ լավ քողարկված ակնարկներով են ներկայացնում հայ-թուրքական սահմանի բացման գաղափարը։ Իդեպ, եթե դա սահմանի լայն բացման մասն է խոսք, այլ ոչ թե օրինակ երկաթուղու գործարկում, որը երկաթուղին, որը ըստ էության ռուսական է, այսինքն այստեղ մի փոքր այլ ռեժիմ է գործում, եթե երկաթուղին աշխատի օրինակ։ Եվ ես չգիտեմ, չեն հասկանում կամ միգուցե չեն փորձում նաև լսել մասնագիտական կարծիք, մասնագիտական շրջանակներ, բայց համենայն դեպս ունենք այն, ինչ ունենք, եւ այս պարագայում նման թույլ գիտակցմամբ, թույլ իմունիտետով պետական կառույցներ եւ այսպիսի ապիկար իշխանության պարագայում եւս 1-2 վտանգի դիմաց բացել մեր դարպասները, դա ուղիղ հակադիր է մեր պետական անվտանգությանը։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի հետ հարաբերություններին, մենք չենք մոռանում, որ 1994-ի այդ հրադադարի պայմանագրի կնքումից հետո պարտված Թշնամին չէր ջանում Հայաստանի հետ հարաբերություններ հաստատել, այլ ծարեհ հակարակներ անում, ցանկանում ենք հասկանալ մեր ներկայիս իշխանավորների այս վարկագիծը, ուր է դա տանում, եւ ի վերջո ստացվում է, որ մենք նոյեմբերի 9-ի այդ պայմանագրով ամբողջովին պարտված կողմը մենք ենք, եւ մենք ենք ուզում հարաբերություններ բարելավել։ Այո, այստեղ իրոք անհասկանալի շատ կետեր կան, ձեր նշած նույն Ադրբեջանի հետ հարաբերություններ հաստատելու այդ պատրաստականության հետ կապված, եթե դա ինքնագործունեություն է, այսինքն որոշ օղակների, ապա դա կարող ենք էլի տեղավորել իշխանության տգետ քաղաքականության շրջանակներում, եթե դա ուղղորդում է ինչ-որ մի կողմից, ապա դա եւս մեկ վտանգ է, մանավանդ այստեղ նաեւ վնաս է մեր, եթե կարելի ասել, պետական ինքնասիրությանը, որովհետեւ այդ պետությունը ոչ միայն ծաղրի առարկա եւ հիմնական ծաղրի հերոս է դարձրել Փաշինյանին, այլեւ բացահայտ ամեն օր վիրավորում է այս պետականությանը ու այս ազգին, եւ դրանից հետո ոչ միայն մենք չենք արձագանքում, այլ մենք
խնդրում ենք դիվանագիտական հարաբերություններ հաստատել, այստեղ բացի քաղաքական process-ներից, իրոք կա բարոյականության ինքնասիրության հարց եւ անպայմանորեն ուզում եմ շեշտել, թուրքական արդեն լրիվ ուրվագծված է թուրք-ադրբեջանական տանդեմի վերջնական նպատակը ոչ թե Արցախն է, ոչ թե հիմա Սյունիքն է, վաղը Երևանն է, այլ հստակ ուրվագծվում է հայկական պետականության չգոյությունը, այսինքն այդ երկու պետությունների հստակ նպատակը Հայաստան պետության վերացումն է, որի համար կարող են տարատեսակ քայլեր անել, տեխնիկական ինչ-որ բաներ օգտագործել, այսպես մեթոդներ, քայլեր եւ այլն, բայց նպատակը դա եւ այդպիսի նպատակ ունեցող պետությունների հետ այսպիսի ոչի քաղաքականություն, գոնե քաղաքական հռետորաբանություն որդեգրելը ես կարծում եմ որևէ արդարացում չունի։ Մեզանում խոսակցություններ են շրջանառվում, որ թուրքական այս ցավալապաշտական քաղաքականության թիկունքում կանգնած են նաև այլ ուժեր, որքանով են դրանք իրականությանը մոտ։ Գիտեք, մեծ քաղաքականության մեջ կարող են լինել, ինչպես ասում են, շահերի հատման տիրույթներ, որ Թուրքիայի համար ձեռնտու ինչ որ մի քայլը, ձեռնտու լինի այլ պետության կամ այլ ուժի ինչ որ շահերի մի հատվածին։ Բայց եթե մի կողմում մեծ քաղաքականությունն է, մեծ պետությունների շահերն են, մյուս կողմում կշերքի մյուս նշարին մեր պետականության գոյության եւ ըստ էության մեր ազգի գոյության հարցն է։ Եթե նրանք փորձում են իրենց շահերը ել ավելի ամրապնդել, ապա մենք փորձում ենք մեր գոյությունը պահպանել եւ մեր պետականությունը պահպանել։ Դրա համար ես կարծում եմ այլ ավելի կարեւոր հանգամանք կամ պետականությունը պահելը եւ պետականության հիմքերի վերջնական խորտակումը կանխելը այս պահին չկա եւ սա չունի որևէ քաղաքական, որևէ դասակարգային, որևէ կուսակցական պատկանում, սա համազգային խնդիր է։ Այն մարդիկ, ովքեր իրենց զգում են հայ ազգի ներկայացուցիչ, պետք է միայն ու միայն այս ուղղությամբ քայլեր անեն, այլ կարծիք լինել չի կարող։ Եվ վերջին հարցը, ինչպիսի պատկեր ունենք Հայաստանում մեր հանրույթի շրջանում, տեսնում ենք, որ գեոպոլիտիկ ասպարեզում ինչ է արվում նաև Ռուսաստանի դեմ, ինչպես են դրան մասնակից գուցե նաև մեր թշնամին հենց մեր տարածաշրջանում, իսկ այս ամենը ինչպես է պրոյեկտվում Հայաստանում, հանրույթի շրջանում, մարդիկ ինչ են հասկանում։ Գիտեք, ես երկու մասով շատ կարճ փորձեմ պատասխանել, ցավով ուզում եմ ասել, որ մեր հասարակության մեջ կա ընկալման, այսինքն թշնամուն ճանաչելու եւ այս տարածաշրջանի խնդիրները խորությամբ ընկալելու լուրջ պակաս, այսինքն գիտակցման պակաս, որը միգուցե այդ հանրության մեղավորությունը չի, մեղքը չէ, այլ սխալ քարոշչության, սխալ կրթական համակարգի հետևանք է, որ ամբողջ լրջությամբ չենք պատկերացնում այս իրավիճակը եւ փորձում ենք կարևորել շատ հաճախ անկարևորը, վեցերորդական կարևորության ունեցող խնդիրները չտեսնելով առաջնային։ Եվ երկրորդը, մենք տեսնում ենք հանրության գնահատականը, գոնե մի մասի գնահատականը այդպիսի пассив է, երբեմն անընկալելի, բայց հույս ունենանք, որ այս ընկալումը ավելի գիտակից մոտեցումը գնալով մեծանալու է եւ կարծում եմ եւ մամուլը եւ մասնագետները այստեղ իրենց անելիք ունեն, ելի ուզում եմ շեշտել, հասարակությունը չէ այնքան մեղավոր, ինչքան կրթությունն ու քարոշչությունը, եւ ձեր խոսքում շատ ճիշտ անդրադարձ արեցիք Ռուսաստանի հետ կապված, այս պարագայում այդ գրանտային կամ միգուցե իրենց գաղափարախոսությանը հավատարիմ շարնակել հակառուսական մոլագարությունը, այդ մոլագար քարոշչությունը, այն պարագայում, եթե տեսնում ենք, որ որևէ այլ դաշնակից, որևէ այլ գործընկեր, որևէ գործունքալ չի անում, այս պարագայում էլի շարնակել հարվածել Ռուսաստանին, դա նման է կտրել այն ծառիճուղը, որի վրա նստած ենք։ Շատ լավ խոսք կա, իհարկե մի վիրավորեմ բուրբոններին այդ խոսքը պրոյեկտելով գրանտակերների վրա, բայց կա հայտնի խոսք, չէ՞, որ արքայական ֆրանսիական տոհմը այդ ապալումից հետո վերականգնվեց բուրբոնների տոհմը, եւ խոսքը այսպեսին է. բուրբոնները չեն մոռացել ոչինչ, բայց չեն սովորել ոչինչ, որտեղ վերականգնվելուց հետո էլի տապալվեցին։ Հիմա մեր գրանտակերները չեն մոռացել ոչինչ, բայց չեն սովորել ոչինչ, որ հակառուսական այս իրենց քայլերը ուղիղ անդրադառնում է մեր ազգի, մեր պետականության անվտանգությանը եւ վերում են նմանատիպ ողբերգական հետևանքների։ Շնորհակալ պարոն Մելքոնյան, հարցազրույցի համար զրուցեցի Երևանի Պետական Համալսարանի Արևելագիտության ֆակուլտետի դեկան Ռուբեն Մելքոնյանի հետ։